Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մենք մեր լռակյաց ցույցը մեր հանրության համար իրականացրեցինք ՄԱԿ-ի համար, ինչը կապված է մեր ընկերոջ Դավիթի, որ այս պահին կալանավորված է եւ գտնվում է Արմավիրի ՔԿ-ում, չնայած նրան, որ կարող էր գտնվել մեր հետ եւ մեր հետ անցկացնել մեր ժամանակը, կարող էր նաեւ տոնել վերջին զանգը, պատրաստվել այդ վերջին զանգին։ Բացի դրանից մենք նամակներ ենք ուղղել ՄԱԿ-ին, այն հույսով, որպեսզի նա ուշադրություն դարձնի, թե ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում այս պահին երիտասարդների հանդեպ։ Այդ լեզուները, այդ նամակները ուղղվել են տարբեր լեզուներով ՄԱԿ-ին եւ տարբեր կառույցներին, այն հույսով, որպեսզի նրանք ուշադիր լինեն եւ իրենց գործոնը մտցնեն Հայաստանում տեղի ունեցող ապօրինի գործունեությանը։ Էլեկտրոնային տարբերակով եք ուղղել նամակները տարբեր լեզուներով։ Նաև թղթային եւ էլեկտրոնային նամակները, լեզուները եղել են գերմաներեն, իտալերեն, հայերեն, տարբեր լեզուներով, ցանկանալով ինչքան հնարավոր է ներգրավել եւ ուշադրություն դարձնել երիտասարդների թե կրթության, թե իրավունքների խոչընդոտմանը, ոտնահարումին։ Իսկ մեր լռակյաց ցույցը ավարտվում է, քանի որ այս պահի դրությամբ մենք ցույց տվեցինք եւ հայտնեցինք հանրությանը մեր կարծիքը, թե ինչ է կատարվում մեր դասընկերոջ հետ։ Եւ Ինչպես է շարունակվելու կամ ընդհանրապես ակցիաներն են Ակցիաները ընդհանրապես չեն ավարտվելու, շարունակվելու են մինչև մեր դասընկերոջ ազատությունը, քանի որ մեր դասընկերը մեր համար շատ կարևոր է եւ մեր թիմի մի անձն է, էլի։ Այսքանով կցանկանայի ավարտել։ Շնորհակալություն գալու համար։